Qarabağից բռնի տեղահանված 52600 անձիկ հարտային հաշիվներին փոխանցվել է 100 հազարական դրամ, եւս 13.5000 անձ ուրբաթ կստանա գումարը։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի խոսքով մնացյալ մոտ 22000-ը երեխաների դիմումներն են, որոնք մշակման ընթացքում են։ Կառավարության որոշմամբ տեղահանված ուսուցիչներին հնարավորություն կընձեռվի աշխատանքի անցնել արտամրցութային կարգով։ Այս պահին 1500 թափուր աշխատատեղ կա։ Այդ կարգով աշխատանքի անցած ուսուցիչը բացի աշխատավարձը կստանա նաև 30% հավելավճար։ Պետությունը եւս 50000-ական դրամ կվճարի այն անձանց, որոնք կնախընտրեն աշխատել Սյունիքի, Վայոցձորի մարզերի բոլոր, Գեղարքունիքի, Ճամբարակ, Վարդենի, Ստավուշի, Իջևան, Նոեմբերյան, Բերդ բնակավայրերում։ Բարձրագույն եւ միջին մասնագիտական կրթություն ստացողներին հնարավորություն կտրվի ուսումը շարունակել հայաստանյան հաստատություններում ստանալ կրթաթոշակ։ Առողջապահության ոլորտում աշխատանքի անցնելու համար բռնի տեղահանված անձանց կտրվի անցումային ժամանակ մինչեւ 2025-ի հունվարի 1-ը, նրանք կկարողանան աշխատանքի անցնել առանց հավաստագրի, ինչպես պահանջվում է Հայաստանում բժշկական մասնագիտական գործունեությամբ զբաղվելու համար։ Նրանց մասնագիտացման վերապատրաստման ծախսերը կհոգապետությունը։ 100-ից ավելի մասնագետի աշխատանքի առաջարկը արդեն ներկայացվել։ Չզեկուցվող հարցով Կոտայքի մարզին 300 միլիոն դրամ է հատկացվել բռնի տեղահանված անձանց կարիքների համար։ Հանրագումարով այս 300 միլիոն դրամը ներառյալ արդեն 9 միլիարդ 360 միլիոն են հատկացրել, որից 8-ը վերաբերում է 100,000-ական հրատապ աջակցության միջոցառմանը եւ մնացած 1 միլիարդ 360-ը մարզպետարանների միջոցով տեղահանվածների կեցության եւ սննդի հետ կապված ծախսերը հիմնականում փոխհատուցելու համար, եւ արդեն ունենք գնահատական, որ երկու շաբաթվա ընթացքում կհատկացնենք եւս 7.5 միլիարդ դրամ։ Կառավարության որոշմամբ բռնի տեղահանված անձանց կտրամադրվի 6-ամյա սոցիալական աջակցություն, նախատեսվում է բռնի տեղահանված անձանց ընտանիքի բոլոր անդամներին եւ չափահաս եւ անչափահաս 6 ամիս տրամադրել 40,000 դրամ վարձավճարի համար եւ 10,000 դրամ կոմունալ վճարների համար։ Շահառու չեն լինի նրանք, որոնք Հայաստանում չեն, Հայաստանում ունեն բնակելի անշարժ գույք։ Նրանք կկարողանան օգտվել միայն կոմունալ վճարների համար նախատեսված 10,000-ական դրամից։ Նոյեմբերից աջակցություն չի տրամադրվելու սոցիալական պաշտպանության հաստատությունում ժամանակավոր բնակվող անձանց, ովքեր պետության հոգացության ներքո կգտնվեն։ Սկսած նոյեմբերից աջակցությունը կտրամադրվի մեկ անգամ ներկայացվող առցանց դիմումի հիման վրա։ 6 ամսվա ընթացքում այդ ծրագրի համար կծախսվի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից 27 միլիարդ դրամ 6 ամսվա ընթացքում։ Եվ շատ կարևոր է էլի, եւ մեր հանրության համար, եւ ընդհանրապես հաշվետվողականության համար, որ մենք որպեսզի մենք այստեղ նույնպես թափանցիկության որոշակի ցուցանիշ ապահովենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերի եւ եղբայրների կարիքների համար, այս պահի դրությամբ մեր հատկացումները 100 միլիոն դոլարը գերազանցում են։ Հայաստանն ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանի շարունակում է մնալ բարձր տնտեսական աջակցություն եւ բոլոր կանխատեսումների համաձայն 2023 թվականին նույնպես Հայաստանը կունենա բարձր տնտեսական աճ։ Առնվազն պետ բյուջեով նախանշված 7% տնտեսական աճի ցուցանիշը կապահովվի։ Բայց սա, այսպես ասած, շատ զուսպ եւ շատ այսպես ասած, ինչպես ասում են, պահպանողական գնահատականն է, մեծ հավանականությամբ ավելի բարձր տնտեսական աճ կունենանք։ 2 միլիարդ 252 միլիոն դրամ է հատկացվել 7 մարզի 14 համայնքի 18 սուբվենցիոն ծրագրի համար։ 2023-ին 303 ծրագրի համար գործադիրը ֆինանսավորել է 18 միլիարդ 556 միլիոն դրամ։ Օրակարգային մեկ այլ հարցով բարեկային ծառայության համար Եվրամիությունը անհատույց Հայաստանին կտրամադրի Շկոդա Մագնիշի 51 ամենագնաց։ Ներքին գործերի նախարարի խոսքով այս ամսվա վերջում բարեկային ծառայությունը կգործի հանրապետության ամբողջ տարածքում, ընդգրկելով նաև Արարատի, Արմավիրի, Վայոցձորի, Սյունիքի մարզերը։ M2 Երևան Երասխ Գորիս Մեղրի Իրանի սահման ճանապարհի Արտաշատից սկսվող շուրջ 11.3 կիլոմետր հատվածը միջին նորոգման է ենթարկվում։ Նախորդ տարի էլ երկու կողմանի նորոգվել էր 7.3 կիլոմետր հատվածը։ Քանի որ ճանապարհի հիմքը վնասված չէր, որոշվել է փոխել միայն վերին շերտը, որը խիտ երթևեկությունից մաշվել էր, բազմաթիվ կարկատաններ ուներ, գերբեռնված մեքենաներից էլ ալիքներ էին առաջացել։ Միջին նորոգման ծրագրերով իրականացվող շինարարությունների հսկողությունն իրականացնում է ճանապարհային դեպարտամենտը։ Ներդրումը ճիշտ է, միշտ ելնում են, քանի որ ամ օբյեկտն է մեծ, ամ աշխատակազմն է մեծ, շատ տեխնիկայի աշխատում, անթերի չի կարա լինի, բայց ընդհանուր առմամբ հասցնում են։ Ճանապարհի միջին նորոգումը պետության համար ավելի ձեռնտու է գումարային առումով, հիմնանորոգումից մի քանի անգամ էժան է։ Ճանապարհի նորոգման արժեքը շուրջ 600 միլիոն դրամ է։ Ընդհանուր առմամբ այս տարի միջին նորոգման կենթարկվի շուրջ 150 կիլոմետր ճանապարհ։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի դեկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 1.2%-ով, կազմելով բարելի դիմաց $86.85. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի նոյեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինն աճել է 1.1%-ով, կազմելով բարելի դիմաց $84.42. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հոկտեմբերի 12-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 397 դրամ 71 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 422 դրամ 29 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 10 լումա։